Երկու տարի առաջ այս օրը պարոն Վարուժան Ավետիսյանը մի քանի խոսքեր ասել Հայաստանի երրորդ այսպես կոչված հանրապետության մասին, այդ խոսքերը հիմա կընթերցի ազգային ժողովրդավարական բևեռի համակիր Վարուժան Ավետիսյանի սատարման ակցիաների ղեկավար Քրիստինա Ադամյանը. Իդեպ ասեմ, որ ակցիան այսօր տեղի չի ունենա, բայց վաղվանից այն կվեր սկսվի 11-ից մինչև 23-ը հյուսիսային պողոտայում, խնդրումը հորդորում եմ ակտիվ մասնակցել։ Այսպես կոչված երրորդ հանրապետությունը, այդ հրաշածին սուրոգատը մեռնում է, այդ նա է պարտվել, այլ ոչ թե ոչ մի ցիսողական զինվորն ու ազգը, մեր լույս զինվորների ու սպաների սրբազան ինքնազոհաբերությամբ ավետվել է Հայաստանի Հանրապետության վերածնունդը, դաժան և դժվար է երկունքը, բայց անկասելի, որքան շուտ գիտակցենք կատարվածի էությունը և որդեգրենք առաջին Հանրապետության իրավահաջորդությունը, այնքան շուտ դուրս կգանք ճգնաժամից, կհաղթենք, կազատագրենք ոչ միայն կորցրածը և արժանի կլինենք հերոսներին ու նրանց ավետած գալիքին։ Վարուժան Պարսամի Ավետիսյան։ Վարուժան! Վարուժան! Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։